Երեխեք ջան, օգտվեք։ Սուրճից։ Շնորհակալություն, մենք ավելի լավ է օգտվենք զանգի հնարավորությունից ու զանգենք բրոկերին։ Լիկա, այդ Սերգեյը ուրիշ համար չունի։ Սերգեյը։ Մեր բրոկերի անունը Սերգեյ, չէ՞։ Հա։ Քուրիկ ջան, որ խնդրեմ, հեռախոսդ կտաս։ Ժողովուրդ, մեզ խաբել են։ Ոնց խաբել են։ Հենց տենց։ Մեր ու ձեր հեռախոսների մեջ բրոկերի համարը նույնն է։ Ինչ։ Այսինքն նշանակում է նույն բրոկերը, նույն բնակարանը միաժամանակ երկու տարբեր մարդկանց է վարձով տվել։ Մեզ և ձեզ։ Ոնց։ Փաստորեն այդ սրիկան մեզ խաբել է։ Եվ ձեզանից և մեզանից վերցրել է մեկ տարվա գումարը ու փախել։ Լիկա, բա ո՞նց ենք լուծելու այս հարցը։ Շատ պարզ լուծման երկու տարբերակ։ Կամ իրանք են հեռանում էս տնից, կամ էլ գումարը տալիս են ու մենք գնում ենք ուրիշ տուն ենք վարձում։ Լուրջ։ Իսկ չգիտեք, որ կա եւս մեկ տարբերակ։ Հենց հիմա դուք եք լքում էս տունը, որովհետև մենք ենք առաջինը եկել էս տուն։ Տաթև, լսեցիր ինչ ասեց հանճարը։